կողքին, այո, պատասխանել։ Եկեք դիմաց։ Եկեք այստեղ։ Արսեն, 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 մի վայրկյան են կողմ, էլի։ Կենտրոնում կանգնեք, էլի։ Հա, բայց тогда Զահլանա ծածկում է։ Հա, բայց մեր նպատակը Զահլան Երևանն է։ Մենք կպաշտպանենք, դուք հանգիստ։ Давайте։ Զահլան դա նույն զզվեցնելն է, ես ճիշտ եմ։ Ну, այն ինչ որ ավանդաբար։ Այդ թվում նաև որոշ ծնգլապոպոզ եղած, հա, ծնգլակուշտ եղած մարդկանց, ովքեր որ համարում են, որ կան հարցեր, որոնց այդպես է կարելի պատասխանել, ու Զահլեն տանում են ժողովրդի, բոլոր տարբերակներով քննարկենք, այո, սա մեր պատասխանն ու արձագանքն է։ Այ էս է, ծանր, ծանրակշիռ եւ հասարակության համար արդեն զզվեցնող են թթվի քար դառած Զահլենը։ Էսա ինչ որ մենք ներկայացնում ենք պարբերաբար, տարբեր մեր ակցիաներով, ինչպես հիշում եք, եւ սա մեր հերթական ակցիան է։ Ի դեպ ասեմ, որ ակցիաները շարունակվելու են, սա վերջինը չի, մենք մինչեւ նախընտրական փուլի ավարտ ունենալու ենք էլի բազմաթիվ, բազմապիսի շատ հետաքրքիր ակցիաներ, այնպես որ խորհուրդ կտամ գալ ու հետևել։ Իսկ հասարակությանը խորհուրդ ա տրվում գալ, նկարվել, որովհետեւ սա վերջի Զահլան ա լինելու, որ տանելու են։ Չգիտեմ ինչքան երկար կմնա այստեղ, բայց անգամ տանելու պարագայում միևնույնն է, համարեք, որ մեր Զահլեն վերցնել ու տանելու են։ Պետական բյուջետով ոնց որ Զահլեկս տարել են, տենց էլ թող հավաքեն, այս Զահլեն տանեն։ Ու վերջի անգամ տանեն։ Հիմա մոտ հարց է առաջանում. Զահլա տանելն է լավ, թե չտանելն է լավ։ Հիմա դուք բերել եք որ չտանեն, թե որ ով տանի դառնա վարչապետ։ Այ ես Այդ մենք տեսեք, Զահլա տանելը էդ այն իրավիճակն է, որի մեջ մենք ապրել ենք 35 տարի, 35 տարի թե իշխանությունները, թե ընդդիմությունները Զահլեքը տարել են այս ժողովրդի, եւ հետեւաբար Զահլեի արձան պիտի այս երկրում լինեն։ Այն ինչ որ երկարատև է, պիտի դրա մի հատ օրինակ մարմնավորումը դրա լինի, սա այդ իմաստով։ Ով կտանի, ով չի տանի, ով տարել է արդեն մենք գիտենք, ով կտանի այս արձանը, դե արդեն իրանք գիտեն, էլի, երևի իրանց շատ պետք է նաև տունը ունենալ Զահլայի արձան կամ ինչ որ միտեղ ոնց որ Լենին պապի արձանն են տարե պահե, երևի նույն կողքն է կտանեն Զահլայի, որտեղ իրանց համար դա շատ կարևոր է այդ պահպանելը։ Նաև երկու դնելու մասին եմ ուզում հարց տալ։ Այ Զահլա տանողներին ենք երկուս դնում, թե Զահլա չտանողներին ենք երկուս դնում։ Իհարկե Զահլա տանողներին ենք երկուս դնում, եւ դա պիտի լինի գնահատականը, նորից կլինի դա ընդդիմություն թե իշխանություն, տարբեր ժամանակների բոլորին դնում ենք երկուս, թողում ենք նույն դասարանում, եւ սա քաղաքական մոտեցում է։ Նորից սա սրա մեջ շատերը տենց կատակ են տեսնում, միայն ժպիտ են տեսնում, տենց անլուրջ են փորձում վերագրել, անլուրջություն են փորձում վերագրել։ Սա շատ լուրջ քաղաքական ակցիաներ է, ես պիտի խնդրեմ բոլորին սրան ավելի լուրջ վերաբերվել, որովհետեւ սա ավելի լուրջ է, քան կներեք իրար, ներողություն եմ խնդրում, բայց դա իմ բառերը չեն, համբալ անվանելը, իրար սատկացնելու կոչեր եւ, չգիտեմ, տարբեր այդպիսի կոչեր հնչեցնելն ու իրականացնելը, հա, իրար նկատմամբ բռնություն կիրառելու կոչեր իրականացնելը, իրար վիրավորել, իրար ընտանիք մտնելը, դա շատ ավելի դատապարտելի է, քան այն ինչ որ մենք ենք անում։ Մենք բերում ենք նույն նոր մշակույթ եւ մենք հույս ունենք, որ իսկապես այս մշակույթը ընդունված կլինի ավելի շատ, եւ կմերժվի այն մշակույթը, որին մենք հետևել ենք, որին մենք ականատես ենք եղել 35 տարի շարունակ։ Եթե թիվ 2-ը հաղթի, Զահլայի արձանի հետ ինչ է։ Դե դա արդեն ժողովուրդը կորոշի, որովհետև կան սիրված արձաններ, կան չսիրված արձաններ, կան ֆորմալ արձաններ, կան ոչ ֆորմալ արձաններ, տարբեր կյանք են ունենում, տարբեր վերաբերմունք են ունենում։ Շատ հնարավոր է, որ ժողովուրդը սիրի մեր Զահլայի արձանը եւ նաեւ տեր կանգնի ու գտնի, որ պետքա պահել, որ այլևս այս Զահլեն երբեք չկրկնվի։ Իսկ մեր իշխանություն դառնալու հետ կամ որևէ ճակատագիր արձանի հետ չեմ կարծում, որ մեր իշխանություն լինել չլինելու հետ ինչ որ կապ ունի։ Սա ժողովրդի վերաբերմունքը պիտի լինի այստեղ։ Տիկին Կարապետյան, կուսակցության կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերջերս հրապարակեց, որ մի մասը դուրս են եկել, դեռ քննարկումները կան, թեև դուք եթերով անդրադարձել էիք դրանք, խնդրեմ ասեք, նախնական պայմանավորվածությունը ինչպես է եղել։ Նախնական պայմանավորվածությունը հետևյալն էր, որ մանդատները պիտի վայր դրվեն, այն պիտի մանդատները պահպանվեն այնքան, որքան ձայներ մենք կարող ենք հավաքել։ Մենք ադեկվատ ենք, մենք համարում ենք, որ մենք այս պահի դրությամբ գոնե եթե արտառոց բան տեղի չի ունեցել, 51+% հավաքել չեն կարող։ Մենք պահպանել ենք այնքան ձայներ, այնքան մանդատներ, որքան որ կարող ենք հավաքել տոկոսներ ձայներ, մնացած բոլորը վայր են դրել։ Ու սա մենք նախապես ենք պայմանավորվել։ Ցանկացած մեկին էստեղում դուք տեսնում եք կարմիր շապիկով, դեղին շապիկներով, այսպես։ Այս բոլոր մարդիկ իրար հետ փոխադարձ համաձայնության են եկել, որ մենք մանդատ, ներողություն, կամ մանդատներն ենք վայր դնելու, բայց եթե մենք աշխատենք մանդատները հերթով ստանալ ու վայր դնելը, դա կարող է մի տարի, երկու տարի տևել։ Այսինքն անտրամաբանական է այդքան ժամանակ, ու այդքան ժամանակ մենք ձևացնելու ենք, այո, մենք հարգում ենք մեր ժամանակը, մեր ընտրողների ժամանակը ու նաև մենք չենք ուզում դառնալ այդ պրեմիաների ու աշխատավարձների արանքներում ինչ որ ժամանակ պրեմիա աշխատավարձ ստանալու։ Դրա համար շատ հստակ պրոյեկտ ա եղել։ Մի մասը դրել են մանդատները, ներողություն, մանդատները չէ, ինքնաբացարկ են հայտարարել։ Այս պահին մնացածը շատ կարճ ժամանակում կամ ինքնաբացարկ կհայտնեն, ովքեր դեռ ցուցակում են, մնացածն էլ մանդատները վայր դնեն, եթե չհաջողեցին, բայց ես չեմ կարծում, որ մենք այդպես 100% չենք հաջողելու։ Ես վստահ եմ գրեթե, որ մեր պրոյեկտը իրականացնելու ենք։ Այն, որ մենք պարլամենտում հայտնվելու ենք, դրա մեջ ես հաստատ վստահ եմ, 4%-ը ես վստահ եմ, որ մենք արդեն կարող ենք ասել, որ ունենք հատած, մենք աշխատում ենք ավելի մեծ տոկոսների համար, որտեղից այս վստահությունը շատ պարզ, միայն մեր կուսակցությունն է, որ ունի դրական դինամիկա։ Եվ տարբեր հարցումներ, օրինակ, այդ մասին չեմ վկայում, նույնիսկ այր հարցումների արդյունքները, որով անցողիկ շեմը անցնում եք, եւ եթե ըստ ձեզ շեմը հաղթահարեք, որ կուսակցությանն եք հնարավոր համագործակցել, ձայն տալ եւ այլն, կախված արդյունքներից արդեն։ Մենք վստահ ենք, որ անցնելու ենք, բոլորը չեն, այնտեղ շատ հետաքրքիր հարցման, եթե ուշադրություն դարձնեք, մեծ թվով մարդիկ ուղղակի հրաժարվել են պատասխանելուց։ Դա մի մասն է։ Մի մասը որոշակի հատված հարցերին պատասխանել են, բայց կոնկրետ ում են ընտրելու, այդ հարցին չեն պատասխանել։ Ասել է, թե երկրում ստեղծվել է իրավիճակ, երբ որ մարդիկ չեն ուզում ասել, թե ում են ընտրելու։ Սա մի կողմ է։ Մյուս մասը առհասարակ ցանկություն չունի որևէ հարցումների մասնակցելու։ Էս էլ ուրիշ հարց է։ Ու մենք տալու ձայները որևէ մեկին չենք տալու։ Մենք գալիս ենք շատ հստակ բոլորին դեմ լինելու կարգավիճակով։ Մենք ասել ենք, որ այո, ինչպես ենք իշխանության հասնելու, շատ պարզ, մենք առաջարկում ենք, ի տարբերություն մնացածի, ոչ թե 5 տարվա պրոյեկտ, մենք առաջարկում ենք 100 օրյա պրոյեկտ, կոնկրետ գործողություններ փոփոխություններով, 3 կետ փոփոխություններով։ Մենք կարծում ենք, որ շատ ավելի ազնիվ ու ողջամիտ կլինի, որ մնացած ուժերը, որոնք 51% չեն հավաքել, վստահեն մեզ 100 օրյա պրոյեկտ իրականացնելու, ընդամենը 3 փոփոխություններ անելու, եթե չեն ուզում գալ, դառնալ շախին շախ, հերթական շախին շախ այս երկրում։ Եթե ուզում են գալ շախին շախ դառնալ, կներեք, մենք ասում ենք մեռանք, հոգնեցինք այդ բոլոր իրավիճակներում, բոլոր կառավարման մոդելներում մենք հաջողացնում ենք ունենալ արքայից արքա, չեք հոգնել այդ արքայից արքաներից։ Ինձ թվում է մեր հասարակությունը հենց դրանից է հոգնել։ Հենց դա է պատճառը, որ ինքը չի գնում, չի մասնակցում, այնպես չի, որ չկա դժգոհություն։ Անցեք փողոցով ու դուք կտեսնեք ցանկացած միջավայրում, որտեղ դուք հանդիպում եք, դուք կտեսնեք, թե ինչքան մեծ դժգոհություն կա մարդկանց մոտ։ Ուսանողները դժգոհ են, թոշակառուները դժգոհ են, բժիշկները դժգոհ են, ոստիկանները դժգոհ են, ժողովուրդ, ցենց բան չի եղել, ուսադիր կրողները բոլորը դժգոհ են, բայց ինչի՞ չի լինում գեներացիոն, որովհետև զահլեքը տարել են հներով, նորերով, եղածով, չէ, զահլեքը տարել են։ Այ դա է պետք, որ մենք այդ երեք փոփոխությունները իրականացնենք, ասել է, թե 1% շեմը կարողանանք իջեցնենք, որ նոր կուսակցություններ, նոր մարդիկ հայտնվեն, բոլորին դեմ եմ քվեաթերթիկը ներմուծենք, որպեսզի այ հենց սկսեն զահլեքը տանեն, գան մի հատ սենց ժողովուրդը իր քվեով մի 50% շղկցնի այդ բոլորին դեմ եմ քվեաթերթիկով, որ սա խելքները գլուխները հավաքեն։ Եվ կա այն մեծամասնությունը, կա այն մեծամասնությունը, որտեղ այլևս մի հոգի, մի փոքր մնացածից ավել, երկրորդ փուլում, մի փոքր մնացածից ավել ձայն հավաքելու պարագայում դառնում է թագավորները։ Հետո ու ոչ մի մեխանիզմ չկա դրանց ձեռը բռնելու, դրանց կանգնեցնելու։ Այս պրոցեսն է, որ պետք փոխել, թե չէ մնացածը կներեք, այս մարդուն կտանենք, այս մարդուն կբերենք, չեք թե հասկանում, որ անձերի փոփոխությամբ որևէ փոփոխություն այս երկրում չի իրականացում։ Այս երկրում համակարգային փոփոխություն է պետք մի անգամ, ու այդ համակարգային փոփոխության համար մենք ձեզանից 5 տարի չենք խնդրում, ընդամենը 100 օր ժամանակ ենք խնդրում, թույլ տալու, ի դեպ, ասում եմ, սա վերաբերվում է և փոքր կուսակցություններին, որոնք որ հասկանում են, որ չեն հատելու այդ շեմը, սա վերաբերվում է նաև փոքր կուսակցությունների համակրող մարդկանց, քաղաքացիներին, որոնք հասկանում են, որ իրանց թիմերին հա գնում են, ձեն են տալի, հա այդ մարդիկ չեն անցնում։ Ժողովուրդ, մի հատ տարբերակ է, հրաշալի տարբերակ է։ Բոլորին դեմ առաջարկում է, ոչ թե մենք գանք 5 տարի թագավոր դառնանք։ Մենք առաջարկում ենք 100 օրով գանք, ձեր համար նպաստավոր պայմաններ ստեղծենք։ Այնպես որ սա լավագույն տարբերակն է, կարծում եմ, բոլորին դեմ եմ, ամենաողջամիտ առաջարկն է, որից հետո գոնե մի քիչ հնարավորություն կլինի զսպել, հա, որևէ մեխանիզմ կլինի, որ միանձնյա իշխանություն կառավարում չի լինի, ինչպես եղել է այս 35 տարվա կտրվածքում։ կատարված, այսինքն չկա որևէ տարաձայնություն։ Բացարձակ։ Տարաձայնություն ոչ միայն չկա, սա նախապես պայմանավորված գործընթաց էր, որի մասին բանավոր համաձայնվել էինք, նաև պայմանավորվել ենք գրավոր ենք մենք բոլորս ունեցել ստորագրված համապատասխան փաստաթղթեր, իհարկե տարաձայնություններ չկան։ Հասուն, տեսեք, այն մարդիկ, ովքեր պաշտոն են ուզում, դուք ասեք, փող են ուզում այս արանքում ընտրությունները աշխատել, տենց միշտ էլ եղել է։ Այդ մարդիկ չեն գալի բոլորին դեմ։ Այդ մարդիկ լիքը ուրիշ տեղ թքել են, որտեղ բարեկեցությունն էլ է իրանց ապահոված, պաշտոն են խոսում։ Ստեղ եկել են գաղափարական մարդիկ, ում պաշտոն պետք չի։ Այս մարդիկ եկել են, ուղղակի փոփոխություն իրականացնել, թողեն գնան։ Հետևաբար այստեղ չեն կարող լինել մարդիկ, ովքեր կարող են նեղանան, վիրավորվեն ու թողեն գնան։ Մարդիկ հիմա հասկանալով, ես են դեպքն է, որ ինչ անում են, հասկանալով են անում, զգալով են անում, սրտան գիտակցաբար են անում, էլի, պատահական չեն հայտնվել այստեղ մարդիկ։ Այնպես որ ոչ մի արտառոց բան չկա, սա իսկապես նախօրոք պայմանավորված, պլանավորված է։ Մենք ըստ հավաքած տոկոսների նաև ինքնաբացարկ էլի մարդիկ կլինեն, գուցե որ ինքնաբացարկ կհայտնեն։ Այս պահին մենք ուղղակի մի պահ կանգնեցրել ենք, որովհետև վտանգ կա, որ մենք ավելի շատ ինքնաբացարկ կհայտնենք ու հետո կպարզվի, որ ավելի շատ ձայներ տոկոս կհավաքենք ու դա խնդիր կառաջացնի մեզ համար։ Հետևաբար այս պահին կանգնեցրել ենք, պրոցեսը հանգիստ կիրականանա շարունակաբար։ Տիկին Կարապետյան, իսկ օրինակ Միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումները, մյուս հարցումները ձեզ համար արժանահավատ են։ Առհասարակ հարցումները վաղուց Հայաստանի համար այլևս արժանահավատ չեն։ ԱՌԱ ինքն էլ մեղմ ասած այդքան վերջի տարիներին վստահությունը կորցրեց։ Ես կարծում եմ, որ Վենսի այցից հետո, ուսին Նիկոլ Փաշինյան թփթփացնելուց հետո ու միջամտելուց հետո մեր ընտրություններին, փաստացի միջամտելուց հետո, ենթադրել, որ ԱՌԱ-ի տոկոսները մի քիչ ավելի բան պիտի գրեն, հա, համեստ պիտի գրեն կամ իրականությանը համապատասխանող, անտրամաբանական է։ Վենսը չէր կարող թույլ տալ, որ իր այդ թփթփացնելուց հետո գոնե մի քիչ սիրուն թվերը չկլորանային, չավելանային։ Այնպես որ չէ, ԱՌԱ-ն էլ ոչ էլ մնա, ոչ էլ Գևապը, մնացածն էլ։ Այսինքն դուք կասկածներ ունեք, որ իրենք նախապես տեղյակ են և իրենց համաձայնությամբ են միայն հրապարակվում այդ հարցման։ Սիրելի երիտասարդներ Այդ և մեղքը թողեք հատկապես իրանց վրա, Հայաստանի բայց ես չեմ Հանրապետության վստահում որևէ սոցիոլոգիական հարցումներին, առավել ևս առանձին էջերում արվող սոցիոլոգիական հարցումներին, որտեղ պարզվում է ամեն տենց յուրային էջի վրա մեկ էլ նայում ես մի անձը տենց մի 120% բան է, էլի, ձայներ է հավաքում։ Այնպես որ դրան այդքան այս պահին լուրջ ես կարծում եմ չի կարելի։ Շնորհակալություն ձեզ էլ, շատ շնորհակալություն լուսաբանելու համար, ինձ թվում է մենք ավարտեցինք, չէ՞։ Շնորհակալություն, մենք ավարտեցինք։ Խնդրում եմ հետևեք, որ չտանեն, էլի։ Շնորհակալ ենք, որ եկել եք, շնորհակալ ենք։ Ահա, Զգուշեք, ներկոտ է, էլի։